Կլիմայի փոփոխությունը կամ գլոբալ տաքացումն ու ջերմոցային արտանետումները վերջին մի քանի տասնամյակում դարձել են համաշխարհային մարտահրավերներից մեկը, որի դեմ միջազգային պայքարին միացել է նաև Հայաստանը։ Փարիզյան համաձայնագրի 2021-30 թվականների ազգային մակարդակով սահմանված գործողությունների ծրագրով մեր երկիրը պարտավորվել է զսպել գլոբալ միջին ջերմաստիճանի աճը մինչև 2 աստիճան։ Տարեկան ամփոփման աշխատաժողով ինքնարկվել է ստանձնած հանձնարարությունների կատարման ընթացքը։ Հայաստանը ստանձնել է պարտավորություն կիսով չափ նվազեցնելու ջերմոցային գազերի արտանետումները և կարող ենք ասել, որ այդ ուղղությամբ իրականացվող քայլերը դրական արդյունքներ են գրանցել։ Հայաստանում ջերմոցային գազերի արտանետումների 64%-ը բաժին է ընկնում էներգետիկայի ոլորտին, 19%-ը գյուղատնտեսությանը, 12%-ը արդյունաբերությանը, 5%-ը թափոններին։ Հայաստանը մինչև 2030 թվականը պարտավորվել է 1990 թվականի համեմատ նվազեցնել ջերմոցային գազերի արտանետումները 40%-ով։ Եթե մենք էներգետիկայի ոլորտում իջեցնում ենք արտանետումները, մենք անցնում ենք վերականգնող էներգետիկայի, հնարավոր է, որ մեր վերցրած պարտավորությունները նույնիսկ 30 թվականից ավելի շուտ հասցեագրենք։ Դեռ 2020 թվականին կառավարության կողմից ընդունվեց մրցութային կարգ, նոր ամբողջությամբ նոր, որի շրջանակներում մենք առաջնահերթություն ենք տվել ավելի էկոլոգիապես ավելի մաքուր տրանսպորտի ներգրավմանը։ Ջերմոցային արտանետումների դեմ պայքարում Հայաստանին կօգնի Արաբական Միացյալ Էմիրությունները։ Դեսպան Նարիման Ալմուլան հայտնեց, որ նախատեսում են համաձայնագիր կնքել։ Կլիմայի փոփոխության հետ կապված մարտահրավերները հաղթահարելու գործում Արաբական Միացյալ Էմիրությունները պատրաստ է աջակցել Հայաստանին։ Այս աշխատաժողովը ևս մեկ հարթակ է նպաստելու համատեղ գործողությունների և ծրագրերի համակարգված և արդյունավետ իրականացմանը։ Հայաստանում միջին ջերմաստիճանը աճել է 1.3-ով, իսկ տեղումները նվազել են 9%-ով, դառնալով արևելյան Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի տարածաշրջանի կլիմայի փոփոխության նկատմամբ ամենախոցելի երկրներից մեկը։ Կլիմայի փոփոխությունը համաշխարհային խնդիր է և համատեղ ջանքերով է հնարավոր լուծել այն, ընդգծում է Հայաստանի շրջակամիջավայրի նախարարը։ Մեր խնդիրները շատ են, և ես հույս ունեմ, որ նաև միջազգային գործընկերների հետ այդ խնդիրների լուծումների ուղղությամբ կգտնենք կարևոր պատասխաններ և մեր աշխատանքները շատ ավելի ինտենսիվ կդարձնենք։ Մոտ 1 ամսից Արաբական Միացյալ Էմիրությունները հյուրընկալելու է ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության շրջանակային կոնվենցիայի 28-րդ համաժողովը, որում կամփոփվի Փարիզյան համաձայնագրի իրականացման ուղղությամբ գրանցած համաշխարհային առաջընթացը։ Նախատեսվում է, որ համաժողովին կմասնակցի աշխարհի մոտ 200 երկրի առաջնորդ։ Վրյուր Մկրտչյան, Արամ Հարությունյան, Լուրեր։